Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ Արմեն Աբազյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Ղեկավարվելով հանրային ծառայության մասին օրենքի 9-րդ հոդվածի 5-րդ մասով եւ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքի 4.1 հոդվածի 2-րդ մասով, Արմեն Աբազյանին նշանակել ազգային անվտանգության ծառայության տնօրեն, ասված է վարչապետի որոշման մեջ։ Հիշեցնենք, որ 2023 թվականի դեկտեմբերի վերջին ազգային ժողովը ընդունեց ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին օրենքի փոփոխությունների Հագիցը, համաձայն որի ազգային անվտանգության ծառայության տնօրենն ու տեղակալները համարվում են հանրային պաշտոնյա, որոնց նշանակումն ու ազատումը վերապահվել է վարչապետին։ Ավելի վաղ նախագահի այսօրվա հրամանագրով Արմեն Աբազյանն ազատվել էր ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից։ Եթե տարածաշրջանում կա Ադրբեջանի նման պետություն, որը չի հագենում ձեռք բերածով, չի դադարում նորանոր պահանջներ դնել Հայաստանի առաջ ու անգամ բացեի, բայց խոստովանում է, որ տարիներ շարունակ բանակցությունների անհրաժեշտության մասին խոսելով իրականում պատերազմի է պատրաստվել, ապա անիմաստ է խոսել խաղաղության մասին։ Խաղաղության օրակարգը կեղծ է, ասում է քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանը, եւ հավելում՝ պետք չէր սպասել Ալիևի հրապարակային ու բաց խոսքին դրանում համոզվելու համար։ Վիճարկելու են ամբողջ սոցիալ մշակութային տարածությունը հայկական պետականության։ Ջերմուկով, Սևանով, Սյունիքով, Երևանով, մի խոսքով գոյութենական պատերազմի մարտակոչ է։ Ու եթե ադրբեջանական խոսույթից մինչև նախորդ տարեվերջ կարծես թե դուրս էր մնացել Զանգեզուրի միջանցք ձևակերպումը, ու ադրբեջանում գոնե մեկ-մեկ հնչում էր խաղաղություն բառը, ապա այսօր արդեն Բաքվի բռնապետը չվերահսկվող ճանապարհ է պահանջում ու չի բավարարվում միայն այդքանով։ Հարպեզը նա պատկերացումը հետեզալ կերպ, Սյունիքը, Վայոց ձորը, Գեղարքունիքը նրա կազմի մեջ, և այն ինչ որ կմնա Հայաստանից կդառնա ռուսական ֆորպոստ։ Քաղաքագետի դիտարկմամբ սա Ադրբեջան-Ռուսաստան համագործակցության ուղղակի արդյունքն է։ Գուրգեն Սիմոնյանն ասում է, արևմուտքը Ադրբեջանի առաջնորդի փոփոխության հարց է առաջ քաշում, ինչի հակակշիռը Ադրբեջանը տեսնում է Ռուսաստանի հետ կրկին բարեկամանալու մեջ։ Իլհամ Ալիևը առանց կաշկանդվելու նոր պատերազմի մասին է խոսում։ Ալիևը աֆիլիացվում է ռուսական պետությանը, այսինքն այդ ռուսական մեծապետական շովինիզմի եւ Ռուսաստանի հետ զորակցելու վիճարկում է աշխարհակարգը։ Ինքը ընդունելի անձնավորություն չի, նրա առաջ հավանաբար փոփոխությունների հարց է բարձրացրել արևմուտքը Ադրբեջանը։ Ալիևը ճանաչված բռնապետ է եւ նա շատ լավ հասկանում է, որ արևմուտքում եւ քաղաքակիրթ աշխարհում ընկալում չի ունենալու։ Քաղաքագետն ասում է, Հայաստանը միայն մի տարբերակ ունի՝ զինվել, պատրաստվել պատերազմի։ Ադրբեջանին ոչ մի փաստաթուղթ չի սանձի, բռնապետի հետ միայն ուժի լեզվով է հնարավոր խոսել։ Խնդրել դաշնակիցներ կատարել կառուցվածքային փոփոխություններ, սվառազինվել եւ պետական դիմադրողականությունը բարձրացնել։ Ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Աբրահամյանը գրում է, ըստ Ալիևի հայտարարությունների ստացվում է Ադրբեջանի պահանջով Հայաստանը պետք է նաեւ փոխանցի Ադրբեջանի սահմանակից անկլավի կարգավիճակ չունեցող Տավուշի 4 գյուղերը, հետո նոր միայն պիտի բանակցեն 4 անկլավների Ադրբեջանին հանձնելու եւ դրանք Ադրբեջանի հետ ճանապարհով կապելու մասին բնականաբար Հայաստանի Հանրապետության հաշվին։ Ալիևը չի խոսում իրենց ձևակերպան պատերազմական ավարի մասին։ Այնուամենայնիվ Ադրբեջանից հնչող կոնկրետ պահանջներին պաշտոնական Հայաստանը դեռևս չի արձագանքել։ Քաղաքագետն ասում է, իհարկե պետք չէ դադարել խոսել խաղաղության մասին, կարգն է այդպես, բայց դրան զուգահեռ ժամանակն է չհավատալ թշնամուն, իսկ չհավատալու առիթները արդեն անհաշվելի են։ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի ձևակերպմամբ ապակառուցողական եւ իրականությանը չեն համապատասխանում հայ պաշտոնյաների հայտարարությունները, որ ռուս խաղաղապահներն Արցախում չեն պաշտպանել բնակչությանը թույլ տալով էթնիկ զտումներ։ Դրանք փաստերը խեղաթյուրելու փորձեր են պատասխանատվության տակից դուրս գալու համար։ Ցավոք, երևի այնտեղ դա ինչ-որ մեկին ձեռնտու է։ Չգիտեմ, դա ձեռնտու է ինչ-որ մեկին Հայաստանում, թե ինչ-որ մեկին արտասահմանում։ ԱՄՆ պետդեպարտամենտի փոխոսնակ Վեդանտ Պատելը ճեպազրույցի ժամանակ հայտնել է, որ ԱՄՆ-ն շարունակում է հավատալ Հայաստանի ու Ադրբեջանի միջև կայուն խաղաղության ապահովմանը։ Այդ ուղղությամբ վարչությունը կշարունակի աշխատել։ Ակնհայտ է, որ համակարգող Բոնոն, Քարտուղարը եւ մյուսները շարունակում են խորապես ներգրավված լինել այս հարցում։ Հունվարի 8-ին Երևանում ԱՄՆ Կովկասյան բանակցությունների հարցերի ավագ խորհրդական ԵՀԿ Մինսկի ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոն հանդիպեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ հայ-թուրքական կարգավորման հարցերի հայկական կողմի հատուկ բանագնաց Ռուբեն Ռուբինյանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպումներում քննարկվեց հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը։
Լուիս Բոնոն Երևանից հետո Բաքու չայցելեց, թե ինչու ամերիկյան ու ադրբեջանական կողմերը պաշտոնապես չեն բացատրել։ Ադրբեջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունը միայն հայտարարել է, որ Վաշինգտոնը պատրաստ է օգնել ցանկացած գործընթացի, որը խաղաղություն և կայունություն կբերի հարավային Կովկասի ժողովուրդներին։ Ֆրանսիական Le Figaro ամսագրի փոխտնօրեն Ժան-Քրիստոֆ Բյուսոնն է անդրադարձել Ալիևի տեղական հեռուստաընկերություններին տված հարցազրույցին, որտեղ նա Հայաստանի մասին խոսել էր սպառնալիքների լեզվով։ Ալիևն այսօր մեծացրել է ճնշումը, հերթական անգամ պահանջելով Հայաստանից զոհաբերել իր ինքնիշխանությունն ու Ադրբեջանը Նախիջևանի հետ կապող թուրքական միջանցք տրամադրել։ Բյուսոնեի ձևակերպմամբ սա Ադրբեջանում փետրվարին կայանալիք նախագահական ընտրություններից առաջ բնակչության ուշադրությունը գրավելու և հայերին մշտապես սպառնալու միջոց է։ Բաքուն նոր միջպետական արբիտրաժային գործընթաց է սկսել Հայաստանի դեմ, կապված էներգետիկ պայմանագրի շրջանակում Արցախում էներգետիկ ռեսուրսների շահագործման հետ։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը, գրում են տեղի լրատվամիջոցները։ Ընթացակարգային նիստը տեղի է ունեցել Հաագայի մշտական արբիտրաժային դատարանի կենտրոնակայանում։ Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունները պետք է իրենց խաղաղ բանակցություններում կենտրոնանան մարդու իրավունքների պաշտպանության վրա և հաստատեն մարդու իրավունքների ուժեղ երաշխիքներ հակամարտությունից տուժած բոլոր անձանց համար։ Այս մասին ասել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը։ Ադրբեջանի իշխանությունների պարտականությունն է ապահովել, որ Ղարաբաղցի հայերի թողած ունեցվածքը պաշտպանված լինի թալանից, գողությունից կամ տիրանալուց։ Այն սակավաթիվ էթնիկ հայերը, որոնք մնացել են Ղարաբաղի տարածաշրջանում, նույնպես պետք է օգտվեն մարդու իրավունքների պաշտպանությունից, այդ թվում ապահովելով նրանց ազատ տեղաշարժը։ Հանձնակատարը երկու երկրների իշխանություններին կոչ արել պայքարել ատելության խոսքի դեմ և խթանել փոխմբռնումն ու վստահությունը։ Դիվանագիտական հարաբերությունների հետագա զարգացման ու ամրապնդման նպատակով 2023 թվականին հիմնվել են Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում նոր ռեզիդենտ դիվանագիտական ներկայացուցչություններ։ Այս մասին հաղորդագրությունը տարածել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ Կայացվել են որոշումներ՝ բացել Հայաստանի Հանրապետության դեսպանություն Ուրուգվայի Արևելյան Հանրապետությունում, գրասենյակ Լյուքսեմբուրգի Մեծ Դքսությունում, Բելգիայում Հայաստանի Հանրապետության դեսպանության ներքո, նշյալ ներկայացուցչությունների պաշտոնական բացման արարողությունները տեղի կունենան 2024 թվականին։ Հայաստանի Հանրապետությունում նոր դիվանագիտական ներկայացուցչություններ են հիմնել Կանադան, Բելգիայի թագավորությունը, Կատարի պետությունը։ Երևանում բացվել է ԳԻՍ Հայաստանյան գրասենյակը։ Տրանսպորտային փոխադրամիջոցների ներմուծումը Հայաստան անցնող տարի էլ թվային ցուցանիշներով ավելի բարձր է եղել, քան 2022-ին։ 2023-ին Հայաստանը ներմուծվել 84,000 թեթև մարդատար ավտոմեքենա, 2022-ին ներմուծվել է 46,000 թեթև մարդատար ավտոմեքենա, ներմուծումն աճել է 83%-ով։ 2023 թվականի օգոստոսի 1-ից Ռուսաստանում ուտիլիզացիոն վճարի մասով կատարվեց որոշակի փոփոխություններ, որի արդյունքում անգամապատիկ Ռուսաստանի Դաշնություն ներմուծվող ավտոմեքենաների մասով ներմուծման համար սահմանվեց ուտիլիզացիոն վճար, որը թանկացվեց, այսպես ասած, որի արդյունքում արդեն մենք նկատում ենք 2023 թվականի օգոստոսից սկսած ավտոմեքենաների ներմուծման տեմպի նվազում։ Թուրքիայի հետ սահմանին գտնվող Մարկարայի անցակետն ամբողջությամբ կապիտալ նորոգված է և արդեն պատրաստ շահագործման։ ՊԵԿ նախագահի տեղակալի ձևակերպմամբ մաքսային տեխնիկական միջոցների, անձնագրային հսկողության նաև սահմանապահների մասով բոլոր ենթակառուցվածքները պատրաստ են, որպեսզի ուղևորային սպասարկումը պատշաճ իրականացվի։ Առողջապահության նախարարը ամփոփիչ ասուլիսում անդրադարձել է նոր թափ ստացած սուր վարակիչ հիվանդություններին, նշելով, որ երկու շաբթի օրվանից Հանրապետության բոլոր դպրոցներում կսկսվի ֆիլտրման միջոցառում, պոլիկլինիկաներում նշանակվել են լրացուցիչ հերթապահություններ, որպեսզի հիվանդանոցային օղակը չծանրաբեռնվի։ Սեզոնային գրիպի դեմ լավագույն պայքարի միջոցը դա պատվաստումն է։ Այն մշակվում է ամեն տարի տվյալ տարվա շտամերի դեմ և այսօր շրջանառվող երկու հիմնական շտամերը ներգրաված են մեր պատվաստանյութի մեջ։ Նախարարը խոսել է Կարմրուկի բերովի դեպքերի մասին, նշել, որ տեղային բռնկումներ են եղել տարածվել, դեպքերի 93%-ն էլ եղել է չպատվաստված քաղաքացիների շրջանում։ COVID-19
կոմիտի շրջանում չարաշահումների հետ կապված գործով նախարարին հրավիրել են հարցաքննության, Անահիտ Ավանեսյանը հաստատել է։ Ինչ վերաբերում է Արցախից բռնի տեղահանված անձանց պատվաստման, փաստաթղթեր չունենալու, էլեկտրոնային բազաներից օգտվելու անհասանելիության պատճառով առողջապահական ծառայություններից օգտվելու դժվարություններին, նախարարը նշել է, որ որոշ պատվաստումների պարագայում մասնագետների խորհրդով անկախ նրանից անձը հիշում է պատվաստվել է թե ոչ, իրականացվում են լրացուցիչ պատվաստումներ, իսկ եթե բաց է թողնված պատվաստումը, ապա դառնում է անհրաժեշտ։ Նախարարն անդրադարձել է նաև 2024 թվականի հուլիսից մեկնարկող ապահովագրական փաթեթին, նշելով, որ այն կգործարկվի պետական պատվերի շահառուների համար։ 2025 թվականին համաձայն հայեցակարգի պլանավորվում է, որ կենսաթոշակային տարիքի հասած մեր քաղաքացիները կապահովագրվեն, տարեց տարի ավելանա պետական ֆորմալ աշխատանք ունեցողների խումբը, և 27 թվականին արդեն բոլորի համար կդառնա պարտադիր։ Գինը ապահովագրական փաթեթի մեր հաշվարկներով կազմելու է մինչև 200 000 դրամ։ Ինչ վերաբերում է 44-օրյա պատերազմից հետո եղած մասունքներին, որոնք նույնականացված են, սակայն զինծառայողների ծնողներն ու հարազատները հրաժարվում են տարբեր պատճառներով վերցնել, Անահիտ Ավանեսյանն ասել է, որ այդպիսիք կան։ Նախարարի խոսքով բազմիցս անգամ արտերկրում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աջակցությամբ դրանք փորձակնվել են։ Այդ մասունքներն այլևս անհնար է պահել սառնարանային պայմաններում, պետք է հուղարկավորել։ Արդեն երրորդ ամիսն է հաշմանդամություն ունեցող անձիկ չեն կարողանում ստանալ կառավարության որոշմամբ անվճար հիմունքով իրենց տրամադրվող դեղերի մեծ մասը։ Պոլիկլինիկաներից պատասխանում են, որ դեղերը վերջացել են։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ խնդիրը Երևանի քաղաքապետարանի տիրույթում է։ Նախարարությունը տրամադրում է միայն ինսուլին, տուբերկուլոզի, հոգեկան հիվանդությունների, չարորակ գոյացությունների, էպիլեպսիայի պարբերաբար հիվանդության, մալարիայի ծրված սկլերոզի և այլ ծանր դեպքերի համար նախատեսված դեղերը։ Մնացածի համար գումարը տրամադրում են Երևանի քաղաքապետարանին, քանի որ պոլիկլինիկաները քաղաքապետարանի ենթակայությամբ են գործում։ Մրցույթից դուրս մենք իրավունք չունենք դեղ ձեռք բերելու։ Ասենք իրավունք չունենք, մեկ անձով դեղ ձեռք բերենք այդ պահին տանք, եթե գումարը գերազանցում է ինչ-որ քանակ կա, էլի այնտեղ։ Գնումների գործընթացով մենք 15 ամսվա ենք անում տենդերը։ Քաղաքապետարանից պարզաբանում են, որ ամռան վերջում փոփոխություն եղավ մարդկանց ֆունկցիոնալության գնահատման մեջ, և դեղորայք ստացող մարդկանց թիվը մոտ 20%-ով ավելացավ։ Երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձինք ևս արդեն օգտվում են անվճար դեղեր ստանալու իրավունքից։ Նրանց ավելացան նաև Արցախից տեղահանվածները։ Հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրներով զբաղվող Արմեն Ալավերդյանն ասում է, հաշմանդամություն ունեցող և չունեցող անձինք ունեն լրիվ նույն իրավունքները, հատկապես առողջապահության ոլորտում։ Ուստի եթե խնդիր է առաջանում, ապա պետք է պետությունը ձեռնարկի լրացուցիչ աջակցող միջոցներ, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձը ստիպված չլինի ամիսներով սպասել իր դեղորայքին։ Հաշմանդամության դեպքում որոշ մարդիկ ունեն լրացուցիչ դեղերի, դեղամիջոցների անհրաժեշտություն։ Դա նրանց քմահաճույքը չէ, դա ուղղակի իրենց վիճակից ելնելով անհրաժեշտ է, և նրանք չպետք է խտրականության ենթարկվեն, և այդ իրանց առանցնել սուղ միջոցները հատկացնեն այդ լրացուցիչ դեղամիջոցների համար։ Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչությունից չհստակեցրեցին, թե քանի անձ ունի նման խնդիր, գնահատված չեն նաև այդ անձանց կարիքները, իսկ թե երբ կտրամադրվի համապատասխան դեղորայքը, ևս պարզ չէ։ Փոխարենն ուղղորդեցին, հաշմանդամություն ունեցող այն անձինք, ովքեր բախվել են այս խնդիրներին, կարող են դիմել քաղաքապետարանի առողջապահության վարչություն։ Մոլորակի յուրաքանչյուր 4-րդ մարդն ակնկալում է, որ 2024 թվականն ավելի խաղաղ է լինելու, մինչդեռ գրեթե 40%-ն ակնկալում է հակառակը, ավելի բուռն տարի, ցույց են տվել աշխարհի Gallup International հետազոտական գործակալությունների միջազգային ասոցիացիայի 40 երկրներում անցկացված հարցման տարվա վերջ ընդհանուր արդյունքները։ Գրեթե բոլորը սպասում են նույնը, ինչ նախկինում, այսպիսով մտահոգություններն ակնհայտորեն գերակշռում են ի տարբերություն 2 տարի առաջ, երբ համաշխարհային խաղաղության ինդեքսը ցույց տվեց լավատեսների և հորետեսների գրեթե հավասար բաժիններ, ասվում է հետազոտության մեջ։ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կորտնինիքսի էջում գրառում է կատարել, որտեղ տեղեկացրել է, որ Փարիզի Լուվրի թանգարանում կստեղծվի նոր բաժանմունք, որը կներառի նաև Հայաստանը։ Տարեկան 9.6 միլիոն այցելու ունեցող Լուվրն առաջինն է աշխարում։ Լուվրում նախապատրաստվում է բյուզանդական արվեստին և արևելյան քրիստոնեությանը նվիրված բաժանմունքի ստեղծումը, որը կներառի նաև Հայաստանը, իսկ Հայաստանում Լուվրն աջակցում է Էրեբունի թանգարանի վերանախագծմանը, ասվում է դեսպանի գրառման մեջ։
Սա Արամուս գյուղում գործող այն ռեստորանն է, որտեղ 3 կրակոց է հնչել։ Տեղեկությունները ստացվել են ժամը 23-ի սահմանում, ոստիկանության կոտայքի մարզային վարչությունում եւ ոստիկանության կոտայքի բաժնում։ Ըստ այդ տեղեկությունների կրակոցների հետևանքով վիրավոր կար։ Հենց այդ ռեստորանն էլ մեկնեցին ոստիկաններն ու քնիչները, դեպքի վայրում էին նաև Կոտայքի մարզի ոստիկանապետն ու Կոտայքի մարզային քնչական վարչության պետը։ Տեղում էին նաև Կոտայքի մարզի գումարտակի երկրորդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Ռեստորանի առանձնացված սենյակներից մեկում ոստիկաններն ու քնիչները հայտնաբերել են առնանման հետքեր։ Դրան ապակու վրա կրակոցի հետք կար, իսկ դրսում կրակված մեկ պարկուճ ու դրամապանակ։ Ու մինչև ոստիկաններն ու քնիչները դեպքի վայրում էին Աբովյան բժշկական կենտրոնից, ոստիկանության կոտայքի բաժնին տեղեկացրել են, որ շտապօգնության խումբն իրենց մոտ է տեղափոխել աջ դաստակի սալջարդ պատրված վերք սալի ջլերի վնասումով ախտորոշմամբ մի քաղաքացու։ Հիվանդանոց մեկնած իրավապահները պարզել են, վիրավորը 47 տարեկան Հրայր Մ.Ն. է, ով ի դեպ հետո արդեն տեղափոխվել է թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Կարճ ժամանակ անց Կոտայքի մարզի ոստիկանները արագ ու օպերատիվ գործողություններով կարողացել են հայտնաբերել ռեստորանում կրակոց արձակած անձին։ Նա զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ գեներալ-մայոր Տիրան Խաչատրյանն է։ Ոստիկանները նրան հայտնաբերել են Ջրվեժում գտնվող հյուրանոցներից մեկում, ապա բերման ենթարկել ոստիկանության Կոտայքի բաժին։ Տիրան Խաչատրյանի մոտ եղել է նաև իր անվամբ հաշվառված ատրճանակը, ենթադրվում է, որ հենց դրանով էլ նա կրակոց է արձակել։ Տիրան Խաչատրյանը ներկայացվելու է Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժին, որտեղ դեպքի փաստով արդեն նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մայրաքաղաքում ողբերգական վթար է տեղի ունեցել։ Մամիկոնյանց փողոցում դեռևս անհայտ հանգամանքներում բախվել են BMW-ն, Opel-ը, Honda-ն եւ Nissan-ը։ Ըստ տեղեկությունների Honda-ն եւ Nissan-ը թույլատրելի հատվածում կայանված են եղել, բախումը տեղի ունեցել BMW-ի եւ Opel-ի միջեւ։ Մեկ հոգի տեղում մահացել է, 3 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Ժամանել են հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի 16-րդ եւ 5-րդ փրկարարական ջոկատների փրկարարները, ինչպես նաեւ ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խումբը։ Հենց նրանք են BMW-ի տակից դուրս բերել մահացած կնոջ մարմինն ու պատգարակով մոտեցրել դիատարին։ Իսկ վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամնած Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը։ Ժամանել են նաև Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Մեր կասարույցի պատճառով խոշոր վթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Մերսեդեսը Երևան-Սևան ճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել այդ հատվածում գործող սննդի կետին պատկանող դրսում տեղադրված սառնարանին ու ցուցանակներին։ Վեց հոգի, այդ թվում 1 երեխա և 1 հղի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Չարենցավան բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել այդ ծննդի կետի աշխատողներն ու օպերատիվորեն ժամանած Չարենցավան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Նրանց մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Ժամանել են Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 2-րդ դասակի պարեկները։ Հունվարի 11-ին Եղվարդ քաղաքի սկզբնամասում Կոտայքի մարզի 44-ամյա բնակիչը Միցուբիշի Կոլտով Զովունի Եղվարդ ճանապարհին դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել քարերին ու հայտնվել դաշտում։ Փարորթին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած Եղվարդի հիվանդանոցի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Նա տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն։ Բժիշկները վիրավորին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Օպերատիվ են գործել Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 2-րդ դասակի պարեկները։